Օգոստոսի 29-ին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության ծառայողները համագործակցելով Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի ծառայողների հետ Երևանում հայտնաբերեցին Ամերիկայի Միացյալ Նահանգների իրավապահների կողմից հետախուզվող ազգությամբ թուրք Քևին Օքսուզին, որը ձեռնարկատիրական գործունեություն ծավալելու նպատակով Հայաստանում հիմնադրել էր ՍՊՀ և սկսել գործունեություն։ Օգոստոսի 23-ին Քևին Օքսուզի նկատմամբ հայտարարվել էր միջազգային հետախուզում ԱՄՆ քրեական օրենսգրքի հատկանիշներով, մասնավորապես ԱՄՆ ներկայացուցիչների պալատի էթիկայի հանձնաժողովից փաստացի նյութերը կեղծելու միջոցով թաքցնելու և ներկայացուցիչների պալատի էթիկայի հանձնաժողովին կեղծ հայտարարագիր ներկայացնելու 4 դրվագ մեղադրանքներով։ Միջազգային հետախուզում հայտարարելուց հետո հաջորդ օրն իսկ նա ոստիկանության տեսադաշտում էր և ոստիկանության պետի անմիջական հսկողությամբ ձեռնարկվեցին ծավալուն անհետաձգելի օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Օքսուզը թուրք-ամերիկացիների և եվրասիացիների հասարակական շահույթ չհետապնդող կազմակերպության նախագահներ։ Կազմակերպության նպատակն էր սերտ հարաբերություններ հաստատել թուրքերի և ամերիկացիների միջև, կազմակերպելով ուղևորություններ դեպի Թուրքիա և Ադրբեջան։ 2013 թվականին Օքսուզը այլանձանց հետ մի քանի ԱՄՆ կոնգրեսականներ երերավիրել մասնավոր ուղևորության դեպի Ադրբեջան և Թուրքիա։ ԱՄՆ կոնգրեսականների մասնավոր այցերը կանոնակարգվում են Էթիկայի հանձնաժողովի կողմից ԱՄՆ ճանապարհորդությունների մասին կանոնակարգի դրույթների համաձայն։ Այս կանոնակարգի համաձայն ուղևորության հովանավորները պետք է լրացնեն հատուկ ձևաթղթեր, ինչը կհավաստի ուղևորության համար ծախսվող ֆինանսավորման աղբյուրները, նաև պետք է նշվի վճարումների աղբյուրը և փաստացի ծախսերը։ Որպես ճամփորդության ենթադրյալ կազմակերպիչ Օքսուսը Էթիկայի հանձնաժողովին ներկայացրել է ձևաթղթեր, որոնք կեղծել է և նշել, որ կազմակերպությունը ուղղակի կամ անուղղակի որևէ աղբյուրից ֆինանսական միջոցներ չի ստացել։ Պարզվել է, որ Օքսուսի ղեկավարած կազմակերպությունը փաստացի չի վճարել բոլոր ծախսերի համար և ստացել է ֆինանսավորումներ, այդ թվում Ադրբեջանի կառավարությանը պատկանող Սոկար նավթարդյունաբերական ընկերությունից։ Իմ թուրքական անունը Քեմալ է, երբ ես դարձա Ամերիկայի քաղաքացի փոխեցի անունս Քևին։ 2012-ին կամ 2013-ին ես հիմնադրեցի Ադրբեջանի ընկերներ ասամբլեան։ Մենք միջոցառումներ էինք կազմակերպում 2013 թվականին Ամերիկայի կոնգրեսականներին և այլ հյուրերի հրավիրեցինք Բաքու մասնակցելու կոնֆերանսի։ Ադրբեջանի նավթարդյունաբերական կազմակերպությունը հատկացրեց 750,000 դոլար նրանց տոմսերը գնելու համար։ Պարզվել է նաև, որ ԱՄՆ կոնգրեսի 9 անդամներ և աշխատակազմի 32 անդամներ ստացել են 100,000 դոլարների աջակցության նվերներ։ Ադրբեջանցիները այս մարդկանց հյուրանոցների համարներ նվերներ էին ուղարկել, կային կարպետներ, ապակեղեն, այլարարկաներ։ Ես գիտեմ մարդկանց, որոնք դրանք ընդունել են, ոմանք էլ հրաժարվել էին։ Հնարավոր է դա կոռուպցիա էր, ես չգիտեմ։ Քեմալ Օքսուզը իր գործունեությունից ներկայացրեց նաև որոշ մանրամասներ։ Հայ սփյուռքը ուժեղ է և լավ աշխատանք է կատարում, ադրբեջանականը ոչինչ է, նրանք միայն փող են ծախսում լոբիի համար, սակայն ոչինչի չեն հասնում։ Երբ հայոց ցեղասպանության ճանաչման մասին բանաձևը հասնում է Ամերիկայի կոնգրես, թուրքերը սկսում են աշխատել դրա ընդունման դեմ։ Նրանք զանգում են կամ հանդիպումներ կազմակերպում և ասում, որ ցեղասպանություն չի եղել։ Անկեղծ նման բան արել եմ նաև ես, որովհետև չէի հավատում։ Քեմալ Օքսուզը ձերբակալված է։